հաստատելու են նաև կառավարության նոր կազմը, կատարելով նշանակալի կադրային փոփոխություններ այդ օմուժային կառույցներում։ Ընդգծեմ, որ նոր կադրերի ընտրության հարցում հնարավորինս առաջնորդելու եմ նրանց մարդկային ու մասնագիտական արժանիքների և հանրային հեղինակությամբ։ Արցախի Հանրապետության պաշտպանության ու անվտանգության առնչվող նախագահի բոլոր հրամանագրերն ու կառավարության որոշումները ընդունելու եմ բացառապես անվտանգության խորհրդի դրական եզրակացությամբ, մնացած մարմինների կողմից ընդունվող վերաբերելի իրավական ակտերի մասով եզրակացություններ տալու համար կմշակեմ համապատասխան մեխանիզմներ։ Անվտանգության խորհրդի կազմը կընդլայնվի, որում ընդգրկված կլինեն ոչ միայն կոնկրետ լիազոր պաշտոնատար անձիկ, այլ նաև հասարակական քաղաքական տարբեր շրջանակների ներկայացուցիչներ։ Պետական կառավարում։ Այժմ պետական կառավարման համակարգն ընդհանուր առմամբ ճգնաժամի մեջ է, որը բացասականորեն է անդրադառնում պատերազմի հետևանքների հաղթարման աշխատանքների արդյունավետության վրա։ Ուստի նախատեսում եմ մի քանի օրվա մեջ կատարել բոլոր հիմնական կառուցվածքային ու կադրային փոփոխությունները և արագացնել ու բազմապատկել հրատապ հիմնախնդիրների լուծման ջանքերը։ Ժողովրդի հրատապ կարիքների գոնե նվազագույն բավարարումից հետո մենք պետք է ձեռնամուխ լինենք կառավարման բարեփոխումների, որոնց մի մասը նախատեսել էինք նախապատերազմյան ժամանակահատվածում, իսկ մնացածի կարիքը դրսևորվել է պատերազմական ու հետպատերազմյան պայմաններում։ Այդ երկարատև բարեփոխումների արդյունքում կբարելավեն հանրային ծառայողների մասնագիտական կարողությունները, կբարձրանա վարչարարության, քաղաքացիների սպասարկման, հանրային միջոցների ծախսման, պետական ծրագրերի իրականացման և մի շարք այլ գործընթացների ու ինստիտուտների արդյունավետություն։ Պետական կառավարման բոլոր մարմինների ու պաշտոնատար անձանց պահանջում եմ կատարել չափազանց պատասխանատու ու սրտացավ աշխատանք հետպատերազմյան ծանր մարտահրավերների հաղթարման ուղղությամբ։ Մեզնից ոչ ոք բարոյական իրավունք չունի գլուխը հանգիստ բարձի դնել, եթե գիտի, որ իրենից է կախված զոհվածի կամ անհետ կորածի հարազատի, վիրավորի, անօթևանի կամ մեկ այլ խոցելի անձի այս կամ այն հարցի լուծումը։ Մեզնից ոչ ոք իրավունք չունի իրեն թույլ տալ շռայլություններ, երբ շատ անձիկ զրկված են կյանքի նվազագույն պայմաններից, երբ զոհվածների ու անհետ կորածների զավակները կարիք ունեն պարզ ուշադրության։ Յուրաքանչյուր հանրային ծառայող պետք է գիտակցի, որ այժմ Արցախի բոլոր բնակիչները այսպես թե այնպես խոցելի են, և բոլորս պարտավոր ենք ծառայել նրանց, պարտավոր ենք ինքներս սրտացավության ու ծառայության օրինակ լինել մնացածների համար։ Ես ակնկալում եմ, որ հասարակությունում երկար ժամանակ կտիրի փողօգնության ու ամերաշխության աննախադեպ մթնոլորտ, ինչի շնորհիվ մեզ կհաջողվի արագորեն հաղթահարել այս ճգնաժամային իրավիճակը։ Իդեպ, նշվածի համատեքստում ուզեի անդրադառնալ նաև առաջնագծում ութի կնքում սեփական պարտականությունների կատարումից խուսափած անձանց վերաբերյալ հանրային տրամադրություններին։ Այո, հանրության մեջ առկա է իրավացի, պարսավանք ու պահանջկոտություն նրանց հանդեպ։ Եվ բարձրաշտյան պաշտոնատար անձիկ և հանրային ծառայության ցածր օղակի և մասնավոր հատվածի տարբեր աշխատակիցներ այդ հիմքով հեռացվել են աշխատանքից։ Պատերազմի ընթացքում ես հրապարակել եմ աշխատանքից ազատված որոշ բարձրաշտյան պաշտոնատար անձանց ցանկը։ Ավելին, առաջնագծի ու թիկունքի դասալիկները չպետք է հետագայում նույնպես որևէ հնարավորություն ստանան բարձրաշտյան պաշտոն զբաղեցնելու, քանի որ ժողովրդի համար ամենավճռական պահին իրենց պարտականությունների կատարումից խուսափած անձիկ պարզապես չեն կարող բարեխղճորեն ծառայել նույն ժողովրդին։ Իսկ ինչ վերաբերում է ցածր օղակի աշխատակիցներին, ապա հաշվի առնելով դեպքերի բազմազանությունը, ծագած որոշ իրավական հիմնախնդիրներն ու արկածավալները, այդ հարցը պետք է առանձին ուսումնասիրության առարկա դառնա, որպեսզի արդար որոշումներ կայացվեն։ Այնուամենայնիվ, հարկ է ընդգծել, որ խրախուսանքի միջոցներ կիրառելիս գործատունները պետք է անպայման
հաշվի առնենք տվյալ աշխատակցի վարկը, պատերազմի ընթացքում բացառելով անարդար որոշումները բարեխիչ աշխատակիցների նկատմամբ։ Սիրելի այնակիցներ, հիմնախնդիրներն ու մարտահրավերները չափազանց շատ են այս ժամանակահատվածում, երբեմն անկառավարելի ու անորոշ մեզ համար։ Սակայն մեր նախորդ ուգալիք սերունդների առաջ պարտավոր ենք ամուր կանգնել հայրենիքի փրկության և զարգացման դիրքերում։ Մենք ազգովի վճռական ենք պատվով դուրս գալու այս ծանր իրավիճակից, ուղղելու մեր մեջքը և առաջ շարժվելու մեր պատմական երթում։ Մենք պարզապես իրավունք չունենք ձախողվելու այս փուլում, ինչը կարող էլ նշանակել բոլոր փուլերի ձախողում։ Սա մեր արդար պայքարն է, մեր նախնիների պայքարի բնական շարունակությունը, և մենք միանշանակ հաջողելու ենք։ Ամրություն, անվտանգություն ու հարատևում հայոց Սուրբ Հայրենիքում։